18-րդ հարցով ձեր քննարկմանը ներկայացվում Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր պետական կանոնների կոմիտեի գնումներ հատկացնելու եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2016 թվականի դեկտեմբերի 29-ի համար 13-13-ին որոշման մեջ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Նոր ծերնդի հսկիչ դրամարկղային մեքենաների ներդրման փուլում տնտեսվարող սուբյեկտներին աջակցելու նպատակով հ կառավարության որոշմամբ սահմանվել է, որ փոքր եւ միջին ձեռնարկության սուբյեկտներին եւ գյուղական համայնքներում գործունեություն իրականացող տնտեսվարող սուբյեկտներին նոր ծերնդի հսկիչ դրամարկղային մեքենաները տրամադրվում են արտոնյալ պայմաններով, ավելի ցածր գներով, իսկ սահմանամերձ գյուղերում գործունեություն իրականացող տնտեսվարող սուբյեկտներին անվճար։ Արտոնյալ պայմաններով հսկիչ դրամարկղային մեքենաների տրամադրման արդյունքում պետական եկամուտների կոմիտեի ենթակայությամբ գործող հսկիչ դրամարկղային մեքենաների ներդրման գրասենյակ ՊՈԱԿ-ի մոտ ֆինանսական ռեսուրսների անհրաժեշտություն է առաջացել։ Այդ կապակցությամբ նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության 17 թվականի պետական բյուջեի նախատեսված Հայաստանի Հանրապետության կառավարության պաշտային ֆոնդից 2017 թվականի առաջին կիսամյակում ՊՈԱԿ-ին հատկացնել 180 միլիոն դրամ դրամաշնոր արտոնյալ պայմաններով հսկիչ դրամարկային մեքենաների տեղաբաշխման գործընթացը շարունակելու համար։ Ընդդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն չկա։ Պարոն Հարությունյան, ճիշտ եմ հասկանում ես, որ փոքր եւ միջին բիզնեսին պետությունը արտոնյալ պայմաններով տալիս է այդ ՀԴՄ-ները։ Սահմանամերձ գոտում գործողներին տրամադրում են անվճար։ Մեծ խոշոր բիզնեսներին իրենք պետք է գնեն, ապահովեն։ Մենք գնահատական ունենք իդեալական դաշտին հասնելու համար ինչ գործողություններ, ինչ միջոցներ պետք է ունենանք։ Օրինակ խոշոր բիզնեսում այդ հարցը լուծված պրծած է, ՀԴՄ-ներով ծածկած է։ Խոշորում լուծված է, իսկ ընդհանուր դաշտը փակելու համար, պարոն վարչապետ, եւս անհրաժեշտ է ձեռք բերել 25,000 հսկիչ դրամարկային մեքենաներ։ Այդ որ պետք է մենք մինչև տարվա վերջ լրիվ դաշտը փակենք։ Այդ փոքր միջին, այսինքն մնացել է մենակ նա, որ կամ արտոնյալ պետք է տան կամ անվճար։ Այո։ Եվ այդ արտոնյալի ու անվճարի դիսբալանսը ինչքան է մեր վրա բեռ, հաշվարկ ունենք։ Մենք արտոնյալը որ տալիս ենք, ինքը մասամբ վճարում է, մենք սուբսիդավորում ենք։ Հիմա ինչքան մենք պետք է գումար ծախսենք, որպեսզի դաշտը փակենք։ Պարոն վարչապետ, եթե թույլ տաք, դա ես առանցին ձեզ ներկայացնեմ։ Շատ լավ։ Շնորհակալ։ Բայց դուք այդ հստակ ծրագիր ունեք։ Այո, հստակ ծրագիր։ Ու պետքա գնանք դրան։ Պետքա համարցակ գնանք դաշտը փակենք։ Գնանք փակենք դաշտը, որովհետև մինչև տարվա վերջ այդ պարտավորությունը մենք ունենք։ Ուղղակի ֆինանսական միջոցների բացակայությունն է, որ նույնիսկ պարտավորություններ չունենալու դեպքում դա տրամաբանական է։ Մենք եթե վերջի կետում վաճարկի դաշտը փակում ենք, մուտքի ժամանակ մենք շատ ազատական ռեժիմ կդնենք սահմանը անցնելու ժամանակ։ Էլ խնդիր չկա սահմանին ստուգելու, վերահսկելու, ադմինիստրատիվ վերջը քայլեր ձեռնարկելու։ Շատ լավ, հաջորդ հարցը։ Հաջորդ հարցով մեծարգո պարոն վարչապետ, առաջարկում է ազատականացնել Հայաստանի Հանրապետությունում շահագործվող հսկիչ դրամարկղային մեքենաների տեխնիկական սպասարկման գործընթացը։ Մասնավորապես առաջարկում է սահմանել, որ հսկիչ դրամարկղային մեքենաների տեխնիկական սպասարկման գործունեություն իրականացնում են հսկիչ դրամարկղային մեքենաների ներդրման գրասենյակ ՊՈԱԿ-ի հետ պայմանագիր կնքած կազմակերպություններն ու անաց ձեռնարկատերերը։ Միաժամանակ այս ոլորտում անհրաժեշտ մրցակցային դաշտ ապահովելու և դրանով իսկ պայմանավորված ծառայությունների գները իջեցնելու նպատակով նախագծով առաջարկվում է ամբողջությամբ ազատականացնել գրասենյակի հետ պայմանագիր կնքելու գործընթացը, վերացնելով պայմանագիր կնքող կազմակերպությունների և անաց ձեռնարկատերերի ներկայացվող սահմանափակումները։ Բացի այդ, նախագծով առաջարկվում է սահմանել, որ հսկիչ դրամարկղային մեքենաների տեխնիկական սպասարկման գների առավելագույն չափը չեն կարող երազանցել ՀՀ կառավարության սահմանված չափերը։ Շատ լավ, ճիշտ եմ հասկանում, որ այսօր ՀԴՄ-ները սպասարկում են մոնոպոլ։ Մենք դաշտը լիբերալիզացնում ենք։ Այո։ Այսօր ու վերևից սահմանափակում ենք դնում։ Այո։ Ու արդեն շուկան կկարգավորի։ Ցանկացած
անց կազմակերպություն, որը որ հնարավորություն ունի տեխնիկական սպասարկում իրականացնելու, առանց նախապայմանի կարող է պայմանագիր կնքել ՊՕԱԿ-ի հետ եւ այդ գործունեությունը։ Բայց մենք հասկանում ենք, որ դրանից կառավարությունը մեր չի պակասելու։ Վերահսկողությունը մենք իրականացնում ենք։ Շատ լավ։